ես Երևանից հասածուլի մեջ եմ, Երևանից շատ էինք մենք, բոլորս պահանջում էինք համաներում բոլոր դատապարտվածների համար, շատերի համար, արդար դատավարություն, բայց քանի որ գիշերվանից հետո մնացի մենակ ես, ես խնդրում եմ շատերի համար, շատերի համար. Օրինակ գողություն, դատապարտված, գողություն, այո, գողություն 177-րդ հոդված. Ուզում եմ այսօր ես հայտնեմ իմ խնդրանքը, այո, ունեմ խնդրանքներ, իմ խնդրանքը, որպեսզի ազատ արձակվեն նրանք, ովքեր որ արժանի են, ովքեր որ անմեղ դատապարտվել են. Այո, այսօր պատիժ են կրում, օրինակ իմ եղբայրները, իմ երկու եղբայրները դատվում են 5 տարի, իրենք դատվում են, առաջին աճանը 11-12 տարի է տվել, առանց ապացույցների, առանց որույթի ապացույցների, իրենք հիմա նստած են։ Ո՞նց կարան առանց ապացույցի նստած։ Հա, գողությունը կատարվել է, մեղադրյալները իրանք են, անարդար հետաքննություն է կատարվել, ոչ ազնիվ դատավոր, ոչ ազնիվ դատապաշտպան։ Հիմա դուք պահանջում եք բոլորին համաներում, չէ, ովքեր որ արժանի են, ովքեր որ արժանի են համաներման, եւ ովքեր որ արժանի են վերանայեն բոլոր գործերը։ Հիմա ասենք ցածադուր հայտարարելով ինչ ուզում եք, այ ասում եք երեք մի քանի հոգով ենք, բայց այսօր մենակ եք։ Այո, եթե մենակ եղեք, ելոք շանակերվի պայքարը։ Այո, մինչև ինչքան ժամանակ, անժամկետ հացա։ Այս պայն կառավարության դիմաց ինչ եք պահանջում, ում հանդիպեք, ինչ անեք, ինչ որ մեկ ինչ եք պատրաստվում ես ծածնել ձեր խնդիրը։ Պատրաստվում եմ, պարոն վարչապետի, պարոն Փաշինյանին եմ ուզում հանդիպեմ, ներկայացնեմ այն իրավիճակը, ինչի մեջ որ ես հիմա հայտնվել եմ, իմ ընտանիքը հայտնվել է, այս 5 տարիա մենք վազում ենք, այս դատարանից այն դատարանն, այն դատարանից այս դատարանը, և անարդյունք, ամեն ինչ անարդյունք։ Դիմումի կարգով չեք ուզում։ Դիմումի կարգով դիմել եմ։